գործ ընկերներ, այսօր նա Տապալի մամուլի սրահի հյուրն է, Երևանի թիվ 1 ընտրատարածքում Հայաստանի Հանրապետական խուզակցության կողմից վարկանիշային ընտրակարգով առաջադրված պատգամավորության թեկնածու անկուսակցական գրող հրապարակախոս Անանիա Մաղաքյանը. Պարոն Մաղաքյան, ինչու որոշեցիք մասնակցել ազգային ժողովի ընտրություններին և ինչու հանրապետական կուսակցություն է, և ընդհանրապես ինչպիսին է ձեր ծրագիրը մեր երկիրը այս ծանր իրավիճակից դուրս բերելու, և վերջում էլ կխնդրեմ անդրադառնաք, թե հետընտրական ինչ քաղաքական հնարավոր զարգացումներ եք ընդհանրապես կանխատեսում։ Շնորհակալություն։ Ուրեմն ասեմ, որ իմ մտքով բացարձակապես չի անցել, որ որևէ կերպ համամասնական կամ վարկանիշային ընտրակարգով ես կարող եմ դառնալ պատգամավորության թեկնածու։ Անսպասելի, շատ անսպասելի ինձ հրավիրեցին հանրապետական կուսակցությունից և հայտնեցին, որ կցանկանային ես իրենց մոտ, իրենց ցուցակով լինեի վարկանիշային թեկնածու թիվ 1 ընտրատարածքում։ Անակնկալ էր, ես առաջ երակցիան անկեղծ ասած դրական չէր իմ կողմից, քանի որ ես կուսակցական չեմ և տրամադրվածությունը մինչև դա աշխատանք կա տանելու ամեն դեպքում էլի, ես քաղաքական գործիչ չեմ, անկուսակցական եմ, այդ իսկ իմաստով ինձ դժվար է այնել այս ընտրակարգով մտնել պայքարի մեջ, դրա համար յուրաքանչյուր նորմալ մարդ պետք է… Իսկ մյուս կուսակցությունների սպասում եք հրավերքի, որը… Անկեղծ ասած… Հեշտությամբ ընդունելը չէ, ոչ մեկի կողմից չէի սպասում, և քանի որ հանրապետականը կանչեց, անկեղծ ասած նույն հավանականությամբ կարող էր ցանկացած կուսակցություն հրավիրել, այդ դեպքում ուղղակի մտածելու բան կլիներ, որ կուսակցության հետ գնալ, բոլորին մերժել, թե մեկ այլ կուսակցության հետ, ես դրա մասին խոսելու եմ, ճիշտ ասած երկար մտորումներից հետո ես իմ համաձայնությունը տվեցի, քանզի ես արդեն օրենքների համահեղինակ եմ և այդ փորձը ունեմ և կուզեի, որ դա իսպաս դնել երկրի այս ծանրագույն վիճակում, որպիսի իմ չապ, մի փոքրիկ չապով անգամ մատից փոշանել կամ օգնել, խոսելը միշտ հեշտ է, իսկ գործանելը դժվար։ Ինչև է, ես տվեցի համաձայնությունս, ալտերնատիվ չի եղել ուրիշ կուսակցության կամ դաշինքի կողմից, բայց այնուամենայնիվ ես հաշվարկեցի, որ հանրապետական կուսակցությունը իվերջո իշխող կուսակցություն է մեծ հնարավորություններով և պատասխանատու է այս ամեն վիճակի համար ու գնալով ինչ էլ ժողովուրդը խոսի, ասի, հանրապետականը ուղղակի այսօր պարտադրված է և իր տեղը ցանկացած կուսակցություն այս երկրի այս իրավիճակում պարտադրված է շտկելու իրավիճակը։ Մենք իվերջո ունենք Ղարաբաղյան հարց, որից ամիջականորեն կախված է իսկ ասեի նույնիսկ հայ ժողովրդի կյանքը։ Պարոն Մաղաքյան, շտկելու իրավիճակը, այդ կուսակցությունը քանի տարի շարունակ արդեն ինքը գործունեություն է ծավալում եւ այլն։ Բերեցինք, հասցրեցինք այս վիճակին, որ հիմա պետք է շտկենք։ Ես գիտեք ոնց է, հիվանդը երբ որ ասում է մի քիչ ծայրահեղ վիճակի մանավանդ հայ ժողովրդի, հենց այդ ժամանակ է դիմում բժշկի, ցավոք նա կարող էր կանխարգելիչ քայլեր անել, գնալ ու չի անում, մանավանդ մեր ժողովրդի մոտ, մեր ազգի հետ, կամ ուսանողը ամբողջ սեմեստր բան չի պարապում, գալիս է վերջորը գիշերցերեք պարապում, դա մի քիչ ազգային նկարագիր էլ ունի իրավիճակը։ Դուք պաշտոնին միջև հիմա, միջև ընտրությունների մասնակցել, հանրապետական կուսակցության թերությունների մասին խոսել եք։ Մշտապես խոսել եմ, քանզի որ կուսակցությունը լիներ, պատասխանատու ուժը պարտավոր է շտկել իրավիճակը, նա պատասխանատու է ամեն ինչի համար, իսկ ես որպես հայ քաղաքացի իմ երկիրն է, սիրում եմ իմ երկիրը, այլապես ես էլ այստեղ չէի լինի, ես 88 թվականին Մոսկվայում թողել եմ ասպիրանտուրաս, իմ ղեկավարը ակադեմիկ, Սովետական Միության ակադեմիկոս էր, աշխարհահռչակ, եւ ասում էր, Անանյա, դու երիտասարդ ես, մի գնա, քեզ մեծ ապագա է սպասում, երկիրը փլվում է և գիտության մեջ, և բիզնեսում, և այլ բայ։ Համենայն դեպս ես չանսացի նրա հորդորներին և
Գնաց, եկա Երևան, չեմ ժխտում, որ տղամերը զանգում էին, ասում էին, գիտեք, ինչ զարթոնք է, այդ եկ դուք, ինչու եք անտարբեր, շատ ուրիշ բաներ է սպասվում Հայաստանին, դրանք ազդեցին վրա, ես միայն հեռուստատեսությամբ էի տեսնում այդ ամեն ինչը, ամեն դեպքում կար ներքին մղում, ամենավորոշիչը, որ ես թողեցի իմ լուրջ ճանապարհը, լուրջ ապագան, այդպիսի ղեկավարի դեպքում, այդպիսի բանը, Ռուսաստանի գիտությունների ազգային ակադեմիայի ինստիտուտ էր, որտեղ ես ասպիրանտ էի, թողեցի եկած, սա խոսում եմ մի բանի մասին, ես միակը չեմ, իմ նման լիքն են, բայց ես կոնկրետ փաստում եմ, որ ես սիրում եմ իմ երկիրը, դրա եկա, դրա համար եկա, իսկ այսօր եթե ես Հայաստանում եմ, իմ երկրի ամեն ինչը ինձ հետաքրքիր է, ես գրող եմ, լրագրող, հրապարակախոս, 4 նյութի մասին եմ հիմնականում գրում, իմ գրականությունը, իմ լրագրությունը, երկիր, ժողովուրդ, պետություն եւ արժեքներ, որոնք խաթարված են, որոնք հնարավորություն կտան մեր երկիրը այս ծանր իրավիճակից դուրս բերելու։ Ես ասեմ, ես մի մարդ եմ իհարկե ու անկուսակցական, բնական է ես իմ չափով մաքսիմալ կարող եմ խառնվել, օգտակար լինել, որևէ բան փոխել մեկ մարդու չափով, բայց եթե ես լավ բաներ կարողանամ անել, կարծես թե կողքի մտավորականներից, կողքի թեկուզ ոչ, նրանք նույնպես, եթե շատ ռեալ ու հիմնավոր բան ես անում ու տեսնում են արդյունքները լավն են երկրի համար, կարծես թե կամաց ես կդառնամ 2, 3, 4 եւ այստեղ միայն քանակը չէ, որը իր հետ կբերի նաեւ որ ոլորտների կառադառնակ, որ ոլորտից կսկսեք։ Ես ասեմ, ամենակարևորը, թույլ տվեք ասել, մոտ 15 օր առաջ ես դեմ դիմաց հանդիպել եմ Հանրապետության նախագահի հետ, մոտ 5-7 րոպե, ես ինչ որ խոսեցինք իմ տեսլականը ներկայացրի երկրի վիճակի մասին, հետո բնականաբար իմ առաջարկությունները արեցի, բնականաբար նաև հիմնավորեցի, որ դրանք իրատեսական են, թե չէ խոսել ամեն մեկը կարող է, գործելը պետք է հիմնավորի, ամենավերջում ասեցի, պարոն նախագահ, երկիրը այսպիսի վիճակում է, բոլորս ենք տեղյակ, արդարության պակաս կա, երբ որ գործազրկություն կա, արտագաղթ կա, այդ բոլորի հիմնական պատճառը ոչ թե նա է, որ աշխատանք չկա, ամենագլխավոր պատճառը անարդարությունն է, որը ծնում է, մենք փաստացի այս ժողովուրդը ապացուցել է, որ 1994-ական թվականներին լույս, մութ, պատերազմ, բոլորս հիշում ենք այդ ծերունդը, բայց մնացել ենք, արտագաղթը քիչ էր, հավատ եւ արդարությունը ամենավատ բանը անարդարությունն է, եւ շատերը, որ այսօր գնում են, ոչ նրա համար, որ հացի խնդիր ունեն, մի մասը, մի ճնշող մեծամասնություն գնում է արդարության դիֆիցիտի պատճառով, դա բան է, մարդը հոգևոր էակ է, չի կարող հանդուրժել, եւ խնդրեցի, ասի, պարոն նախագահ, բյուջետ չի պահանջվում, փողը ներդրում չի պահանջվում արդարությունը կամաց-կամաց վերականգնելու եւ անարդարությունը զսպելու համար, սա արդեն այն չի, որ ասենք փող չունի։ Ճանապարհները որոնք պետք է լինեն։ Անկեղծ ասած, ճանապարհները ես գրել եմ այդ մասին, հուշեցի, մեր երկրում համակարգեր չի գործում, գործում են անձերը, մի տեղ եթե համակարգ չկա, անձի դերը շատ մեծ է, շատ, ես գրել եմ, մարդու դերը համակարգում, տարբեր նմանատիպ բան է, պետք է հասնենք նրան, որ ստեղծենք համակարգեր, աստիճանով, եթե ստեղծենք համակարգեր, օտար երևույթները եւ օտար մարմինները դուրս են մղվում, հենց համակարգ ասված նա է, որ դուրս է մղում, իսկ ես չեմ տեսնում, այս վիճակի հիմնական պատճառներից մեկն է նաև, որ համակարգ չկա, կան անձիկ, գաղտնիք չէ, որ մեր երկրում ծանոթ, բարեկամ, քավոր, խնամի, ասենք նշանակում են պաշտոններին, համակարգի բացակայության պարագայում մարդու դերը շատ մեծ է, եւ նրանք կարող են ավերել ամեն ինչ, եթե մասնակից չէ, պրոֆեսիոնալ չէ, սրտացար չէ, միայն այս ամեն ինչի լուծումը բոլոր բնագավառներում, բոլոր, դա կամաց-կամաց համակարգերի կառուցումն է, Եվրոպան ինչու է առաջ ընթաց արձանագրումը, այնտեղ կայացած համակարգեր կա, մարդու դերը շատ փոքր է, դրա համար է, որ քավոր խնամի բան այդ կարգի չեն աշխատում, այստեղ համակարգ չկա, սրան գտնում են այստեղից դնում եւ այլ եւ այլ, իսկ արդարության հետ կապված դա բարոյական խնդիր է, բարոյական խնդիր է, եւ մեր ազգը փոքր է, մեր երկիրը շատ փոքր է, բոլորը բոլորին ճանաչում են, նույնիսկ զսպող մեխանիզմ կա, հենց այդ բարոյական զսպողը, որ մեկը մյուսից ազդվի,
ասենք զգոնանա, ամաչի, ասենք Ռուսաստանում անծայրած իր, Չինաստանում, Ամերիկայում նման բաներ չեն աշխատում, լոկալ տիրույթում են աշխատում։ Ծրագրերը շատ են ինձ մոտ, քանի որ ամբողջ կառավարման համակարգը, ես մոտ 30 տարի աշխատել եմ պետական կառավարման համակարգում, մի շարք բնագավառներում, այդպես է ստացվել, բոլոր ուղություններով պետք է սկսվել համակարգերի ներդրումից, արժանական կառուցումից։ Ես մի բան ասեմ, երբ որ Կարեն Կարապետյանը եկավ վարչապետ, մենք բոլորս ոգևորվեցինք, այսօր էլ ոմանց մոտ կա, ես նրան գրել եմ մոտ 5 հոդված, անձամբ իրեն չնվիրված, բասնամակ Կարեն Կարապետյանին կամ ինչևէ, թերթով հղել եմ։ Եվ երբ որ բյուջեն էին հաստատում կամ կառավարության ծրագիր, ես գրել եմ, ծրագիրը սկսվում է կառուցվածքից, տվել եմ կառուցվածքը և կետ առ կետ հիմնավորում 1, հիմնավորում 2, հիմնավորում 3, հիմնավորում 12, հնարավոր է, որ դա սուբյեկտիվ է։ Ես ընդհանրապես ամեն դեպքում պատասխաններ էի ստանում կառավարությունից, չդիմելով իրեն։ Պարոն Մաղաքյան, շնորհակալություն, ստացել ենք իգիտություն ընդունել, ձեզ գրավիրենք։ Ոչ թե ես կարոտ եմ ինձ հրավիրելու, բայց միգուցե մի խելոք բան եմ գրել այդ 5-ի մեջ, կամ 10 խելոք բան, 20 սխալ, ինչու չեք հրավիրում տվյալ մարդուն, մանավանդ չեմ վախենա ասել մեծամտի, որ լուրջ բաներ եմ գրել։ Եվ այնպես եմ գրել, որ և մարդկանց վատ չլինի, և արդեն խնայողություն լինի, որ այդքան ասում են, ծախսում են, այսպես։ Կներեք, խնայողությունը շատ կարևոր է, որովհետև սկզբնական վիճակում, եթե դու առաջի ամսում քո սովորական բյուջեի ծախսերի մեջ այսքան պահում ես, արդեն կարողանում ես խնայել, դա դնում ես հաջորդ ամսվա բյուջեին, գումարում ես, փողադառնում, ձեռքերդ ազատվում է, և միշտ չի պետք է սպասենք վարկերի, օգնությունների, բա հստակորեն եմ գրել, կառավարության կառուցվածք հիմնավորում, և ասենք նախարարություններ կան, քանի նախարարություն հիմնավորել եմ, ինչ, բայց ինչպես ենք որոշում նախարարության աշխատակազմը, ցանկացած մեկինը որոշենք նույն սկզբունքով, աշխատանքի ծավալից, այսինքն եթե ին տունը վերանորոգում են, մարդ է գալիս, ծավալից կախված նա հաշվարկյանում ասում այսքան պետք է վճարեք, այսքան ես անում, նախարարություն է, ինչով, տարիներ շարունակ եղել է այս հաստիկացուցակը, մի հատ ծանոթ է պետք, մեկ հատ ավելացնում են, մեկ հատ պակասում են, լավ չի աշխատում կամ իրան, ոչ, կան ծավալներ, որոնք հստակորեն պետք է պարզել, թե քանի գլխավոր մասնագետ, քանի առաջի կարգի, քանի բաժնի պետ, քանի վարչության պետ, քանի փոխնախարար, կարող են այս ծավալի գործը անել։ Պարզ դա համակարգային փոփոխություն է, որը դուք առաջարկում եք։ Առաջարկում եմ, որից կախված է երկրի ապա, ամեն ինչ կախված է դրանից։ Եվ արդարություն։ Արդարությունը բարոյական արժեք է, դրանք իրար հետ համադրված որպես մեկ համակարգ, դա համակարգի մի մասն է։ Կարծում եմ այսպիսի ժողովրդի պայմաններում խելքի իմաստով, խելացիության, կարող ենք ֆանտաստիկ, չեմ վախենում այդ արդյունքներ արձանագրել։ Պարոն Մաղաքյան, ինչպեսին է գնահատում այս քարոզարշավի արդեն ավարտը, երեք օրինակ ելք դաշինքը եկավ կենտրոնական ընտրական հանձնաժողովի դիմաց դիմում պահանջով այդ ձայնագրությունների հետ կապված և այլն, ինչպես է գնահատում, արդյոք ամեն ինչ արդար, թափանցիկ է իրականացվում և բողոքելու, դժգոհելու տեղ չունի ընդհանրապես դիմացի կուսակցությունները, դաշինքները։ Ես ասեմ, զուգադիպել է և այդ տղան Դանիել Իոնիսյանը, նա իմ տղայի համակուրսեցին է, ավարտել են ֆիզիկայի ֆակուլտետը, նրան ճանաչում եմ հրաշալի, չեմ ուզում գնահատականներ տալ, քանի որ ինձ հետ կապվածել է ոչ ճիշտ բան հայտարարել, անձամբ, երեկ ինձ ասցի ռադիո, իբր ես դիտորդական ցուցակ ունեմ, ՀԿ-ի նախագահ, չէ, ես հասարակական կազմակերպության նախագահ եմ, ժողովրդավարություն և ընտրական գործընթացներ միջազգային կենտրոն և այդ կազմակերպությունը դիտորդական առաքելություն, բայց ես 3 ամիս առաջ արդեն կասեցրել եմ իմ գործունեությունը, ես օրենքի պահանջը, նույնիսկ ավելի շուտ, քան ես կապ չունեմ այդ կազմակերպությանը, աշխատողները շարունակում են, նա հանչեցնում է Անանյան պատգամավորության թեկնածու է և միաժամանակ այսպես շատ վատ է, հենց այդ օրինակը, այդ տղայի, այդ երիտասարդի, այդ պատանու, արդեն ինձ 5 է տալիս, մտածելու, որ դա այնքան էլ այդպես չէ, ես ընդունում եմ, որ… Իսկ հերքում եք։ Ոչ, ես ասում եմ, իհարկե հանրապետական տնօրենները և նույնիսկ ոչ, բնականաբար ներքին ձևով միշտ այդպես է եղել, ոչ թե դա բնական եմ համարում, անբնական է, իրավունք չունեմ, այնտեղ պետք է լինի ապակուսակցական վիճակ, ընդհանրապես ես դեմ եմ, որ կրտ բոլոր համակարգերում, պետ առավել ևս կրթական համակարգում, բուերկը,
Կուսակցական էս բաներ չի կարելի, նա ամբողջ ժողովրդի համար է, պետության, երկրի։ Կուսակցությունը մի նեղխումբ է, նրա շահերը ինչ պիտի սպասարկես։ Դա այլ խնդիր է, դա բոլորը ասում են, բարձրաձայնում, բայց հակառակն են անում։ Իսկ ես չեմ կարծում, ես մի շարք դպրոցների հետ անդադ կապի մեջ եմ, որ այդքան միամիտ են այդ տնորենները, որ հեռախոսազանգով պիտի նստեն պատմեն։ Տնորենները այսօր շատ ակտիվ մեծ գործունեություն են անում և նաև աշխատանք կորցնելու։ Ուզում եմ հավատացած չլինեմ, ուզում եմ, որ դա այդքան էլ այդպես է։ Միգուցե նրանք բովանդակային հենց այդպիսին են, ինչ որ ասել է պարոն Դանել Իոնեսյանը, բայց նրանք այդքան միամիտ չեն, որ դա կայաներ։ Ես չեմ հավատում։ Իսկ ձեր հաղթելու շանսերը ինչպիսի։ Ես ասեմ, ես դե կյանք եմ անցել, ասի 30 տարի պետական կառավարում, աշխատել եմ եկեղեցում, եղել եմ Սուրբ Սարգիս եկեղեցու ատենապետը։ Դա մի աշխարհ է, որտեղ 4-5 տարվա ընթացքում ես տեսա այն, որ սովորական աշխարհի կյանքում 20 տարում չէի, շատ խորքային, շատ խորհրդավոր, միամիտ չեմ, էլի ուզում եմ ասեմ, ես հավանաբար այդ կարողությունները չունեմ իրականում պատգամավոր դառնալու, չնայած տեսականորեն դա բացառված չէ, այ եթե ինձ տրվեր հնարավորություն, ես լուրջ քարոզարշավանեի, հերոստայի եթերից օգտվեի, որ կուսակցությունը որոշումներ, ռեյտինգայինները չեն։ Ձեզ այն ավելի հասցնելու նպատակ։ Շատ ավելի, և ես ասեմ, կարող է թրիշկաձև, ուղղակի իմ ռեյտինգը թողներ են ինձ ընտրողներ, թրիշկաձև, և ես նույնիսկ առաջին տեղ գրավեի, այդ շանսերը հաղորդակցել չեմ ունեցել ես անձամ, որտև ՀՀԿ-ն չգիտեմ, որոշում ուներ միայն համամասնականի առաջի 10 ամառը պետք է հեռուստաեթերը դե գնված է, օգտագործել, ես չեմ ունեցել դա, մաքսիմալ իմ շրջապատով, ինչ ճանաչողներով կենթանի հանդիպումներ եմ ունենում, գերադասում եմ նայել մարդու աչքերին, խոսել, ստանալ ռեակցիա, հարցեր, պատասխաններ, բայց չես կարող այդ մեծ ընտրատարածքում մոտ 200,000-ից ավելի բնակիչ կամ այսպես հասցնես ամես, արել եմ այն, ինչ կարող էի, այդ պարագայում ես կարծում եմ, կհավաքեմ որոշակի ձայներ, բայց ասենք դա բավարար չի լինի, ասենք պատգամավոր դառնալու համար, բայց մարդիկ կտեսնեն իշխանությունները կողքից, կարող են իմ կարողությունները օգտագործեն, ոմենակ ազգային ժողովը չի, երկրին բանվորնել է օգնում, գաչ քաշողնել, մեքենա քշողնել, բոլորը իրենց տեղում պետք է օգնեն և հանրագումարային ինտեգրալ ձևով մենք երկիրը զորացնենք, սա մեր երկիրն է, ինչ է նշանակում, մեծերից մեկ ասում է, կյանքը դա երկարացված թռիշտի արգանդից գերեզմը, չեմ հիշում անունը, դա հզոր կյանքը լայն բան է, հզոր ձևակերպումը մեկ նախադասությամբ, մարդու ծնունդը ես ընդհանրապես պատկերացնում, ծնվել է, ամեն մեկ իր գործը պետք է անի, ինտեգրալ ուժեղացնենք երկիրը, տանք հաջորդ սերնդին, այստեղ հաջորդ սերնդը նույն ձևով մյուս սերնդին, սա է մարդու դերը, մարդը այլ բան չի հասցնի անել այդ ակնթարթում, մեր բոլորի նպատակը դա է։ Ուրեմն, նախ ասեմ մի անգամից, որ եթե համակարգ կայանում է, անձիտերը ոչ թե նվա, մեխանիկորեն նվազում է, դա այնչպես կայացնել, ուրեմն երկրում, դե բնականաբար ամենուրեք չի լինի մի անգամից, եվ որ մարդը բոստան է սարքում ծառեր, մի որոշ տիրույթ վերցնում է, մեկ ծառը տնգում է, խնամում, հետո մյուսը, պետք է սկսվել պետական կառավարման ոլորտներից, ուղություններից, այն նախընտրել որն է առաջնային, եթե ինձ հարցնեին, ես կասեի արդարադատության ոլորտը, ամենը առաջինը, ուրեմն մենք ասում ենք դատավորները այսպես, չեմ ուզում խորանա, դա ծեցված խոսակցություն է, էլի, եթե ավտոմատացված համակարգեր կան, եթե համակարգը կա և օրինակ դա, այսքան բողոքի դեպքում այդ դատավորը մեխանիկորեն ազատվում է աշխատանքից, դատական հայցերը այսքան ձգելու դեպքում, հա, ժամանակի իմաստով, այդ դատավորը ազատվում է, և նմանատիպ շատ բաներ, կներեք, բա մարդը եթե տալիս է մի հատ շտապ հայց,
որը մեկ ամսվա մեջ եթե չի լուծվում, լուծվում իր արդիականությունը կորցնում։ Այդ կարող է մեկ տարի ձեք են այդ հայտ։ Ինչպես անենք, որ պատգամավորները, երբ որ իրենց խոստումները չեն կատարում, իրենք էլ հետ կանչվեն։ Ես ասեմ, պատասխանատվության ենթարկվեն և նրանց գնան փոխարինելու։ Այդ կանչման մեխանիզմը չկա, բայց հիմա արեցին մի բան, որ ավելի լավ է չլինի այդ մեխանիզմը, քան պատժիչ մի մեխանիզմ են մտածել, որը օրենքի ուժ է ստացել։ Խմբակցությունը կարող է ժողովրդի կողմից ընտրված, ժողովրդի կողմից պատգամավորին, ասենք իր էթիկայի նորմերի համար կամ եւ այլն, դնի հարցը, որոշում կայացնի, դիմի ազգային ժողովին, ազգային ժողովը հանում։ Ոչ թե քրեական անձագործ բան, ոնց որ սովորաբար դատախազում, ինչ է նշանակում։ Ու ես գրել եմ առավոտում, աշխարհում չկա մի երկիր, որ ժողովրդի ձայներով ընտրված պատգամավորը հերացվի մի մարմնի կողմից, թեկուզ ազգային ժողով։ Շատ կարևոր է հետ կանչման մեխանիզմը, բայց դա շատ նրբությունների հետ է կապված, այսպիսի երկրում։ Ուզես դա թույլ չի տալիս, որպեսի արմիային ինչ-որ պետք է։ Բայց իհարկե, եթե մարդը ունի մենակ իրավունք և պատասխանատվություն չունի, կներեք, հա, պատասխանատվություն, եթե հետ կանչ չկա, դա պատասխանատվություն, նշանակում է բացակայում, նա արդեն սանձարձակ է դառնում, մարդը կենսաբանական էակ է, հիմնական, նա դառնում է սանձարձակ։ Իսկ ասենք Եվրոպայում բան նույն պաշտոնյաները ավելի չափի մեջ են, թեկուզ կոռուպցիա։ Դա նրանից չէ, որ իրենք մեզանից լավ մարդ են, դա նրանից է, որ համակարգ կա, որը իրենց զսպում է և ինքը չի անում այդ բանը, ինքը համակարգի մեջ է։ Այդ նույն եվրոպացին եթե գա այստեղ աշխատի, նույն ձևով կլինի կամ ավելի սանձարձակ։ Այսինքն իսկապես հետ կանչման մեխանիզմը, որը շատ նուրբ բան է, տարիների մշակման կարիք ունի, բայց պարտադիր պայման է, որտեղ կա իրավունք, պետք է լինի պատասխան։ Եթե մեկնումեկը չկա, կիսատ է, խախտված է ավազ, ոնց որ մարդը մի թև ունենա, տեսեք, մարդուն տերը ծնել է երկու թևով, պետք լիներ երեք, չի լինի այդպես, դրանք թևեր են։ Ես անդրադառնամ նորից, որ պետք է սկսել, ես կոչ եմ անում հանրապետության իշխանություններին արդարադրության ոլորտից, համակարգեր, մենք այնքան մասնագետներ ունենք գիտակ Հայաստանում, այսքան բացակայության արտագաղթի, որ կարող են, օրինակ, ստեղծվել ռազմավարական կենտրոն, ես մի քիչ շփում եմ կա, չեմ տեսնում, որ այնտեղ այդ համակարգերի մասին մտածում են, ամեն ինչ սկսում է այդտեղից, տունը կառուցում են հիմքից, ոնց որ հիմքը թողես, հա, չամրացնես ու լուրջ չանես, այդտեղ տուն չկա, որևէ որ քամին քշելու։ Որն է ձեր կարգախոսը։ Իմ կարգախոսը արդարություն, հա, ամենակարևորը հավատ, արժեքների վրա դողալ, արժեքները մեռնում են կամաց-կամաց մեր երկրում, թեկուզ վերջին մենակ 25 տարում լոկալ ձևով, լոկալ ժամանակահատված եթե նայենք, սարսափելի բան է դա։ Արժեքների մասին, որ եւ ազգային, եւ մարդկային, եւ բարոյական որևէ տիպի արժեք կներեք չի պահպանվել։ Ես երեք խոսում էի գլխավոր բժիշկներից լուրջ կազմակերպության մեկի հետ, ասեց անոնիմ, Արինայի մարդիկ գալիս են նստարանները նոր դրած, հանդում են սա, կտրտում են, իմաց չկա, ինքը օգուտ չունի, արդեն արժեքները այնքան են պակասել, որ կարող է ծխախոտով մեր ժամանակի էլ է եղել նման, բայց չափավոր, սարսափելի, դա ամեն ինչ է, այս բարոյական վիճակ, անբարոյական վիճակ է, ամեն ինչը մենք ապրում տեսնում ենք, բոլորը արժեքների բացակայությունից է, ամեն ինչ որոշվում են արժեքներով։ Իսկ հանրապետական կուսակցությունից զորի այդ արժեքները կարողանալ պահպանել ինչ-որ օրենքների, պնդումների, որ… Այ ես ասեմ, եթե հաջողվի ես մտնեմ խորհրդարան, բայց ռեալիստ եմ, ասեցի, իմ գերնպատակը լինելու է դա, բերել արժեքների նոր մշակույթ, ամեն ինչ անելու եմ գիշեր ցերեկ այդ ուղղությամբ աշխատելու համար, նոր մշակույթ ու արժեքներ, եթե երկիրը արժեքներ ունի, ամեն ինչ հրաշք է դառնում, ամեն ինչ… Ինչպես էք նաև այս ավանդավորական շարժման, ազատ և այլն, դուք էլ պաստորին եկեղեցու մարդ եք և ինքներդ ինչպես եք վտանգը տեսնում եք, վտանգը կանխելու մեխանիզմներ չեք կարողանում… Ասեմ ոնց է, ճիշտ ասած մեր եկեղեցին հայրաճի բավականին անտարբեր է, որտեղ նա ասում է ազատություն, մարդու վրա չի կարելի բռնանալ, մի կողմից դա արգելող բան է, իսկապես չես կարող մարդուն ուժով
կասեցնել էլի։ Մյուս կողմից ասեմ, նրանք էլ օգտվում են առիթից, որ ժողովրդավարություն, մարդու իրավունքներ, դե աշխարհ այսօր խոսում է մարդու իրավունք, միայն հիմնական խոսակցություն, մենք էլ մարդ ենք, ես բացասական եմ նայում, բացասական, և պետք է միջին զսպող մեխանիզմներ կիրառել, հա, եկեղեցին, պետությունը համատեղ, միջին, ոչ շատ կոպիտ, ոչ էլ շատ լոյալ, և կարողանալ աստիճանաբար այդ բաները հանել մեր երկրից, դա մեր երկրին հարիս չի, բացարձակ հայ ժողովրդի համար անընդունելի են դրանք։ Այսինքն մենք ունենք ազգապահպանման մեծագույն խնդիր, շատ մեծագույն, ոչ թե մեծագույն, այսպես մեռնում է ազգը, նույնիսկ ֆիզիկապես է մեռնում, կանցնեն որոշ տարիներ, ես Նոստրադամուսը չեմ կամ կանխագուշակ չեմ, որ, բայց այսպիսի հոսքի դեպքում, կյանքի այսպիսի վատացման, արժեքների այսպիսի բացակայության երկրաչափական պրոգրեսիայով, այդպիսի դեպքում, այստեղ ուղղակի ապրելը անիմաստ կդառնա, դա չի էլ կոչվի արտագաղթակ, պարզապես անիմաստ է, ապրել մարդիկ գնում են, ոչ թե գաղթում են կամ արտագաղթում են, ամենակարևոր հարց հենց այդ ազգապահպանման, գոյապահպանման խնդիրն է, բայց այնքան շատ խնդիրներ երկիրը ինչպիսի վիճակում է, սարսափելի ծանր բոլոր բնակավարներում, տնտեսության, արդարադատության, կրթության, կրթությունը, մենք միշտ փայլել ենք կրթությամբ, աշխարհը մեզ ճանաչել է, մենք չի նշանակում բակալավրիատ, ասենք մագիստրատուրա, եսիմինչ, կամ դպրոցներում, հիմնական դպրոց, բացարձակ սարսափելի վատ կրթական համակարգ, ես համեմատում եմ դպրոցների հետ կապս ուժերը, ես ինչ-որ կերպ առնչում եմ, համեմատում եմ մեր ժամանակվա միջին, բաց հրաշք կրթություն է, որը այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգները վերցրել է և ներդնում է Ամերիկայում, իսկ Ամերիկան միամիտ երկիր չի, նա աշխարհի տերն է, անզուգական կրթական համակարգ էր, հիմա սա զրոյական կրթական, այնքան որ արտագաղթ չկա, ուսուցիչները գնում են բանի, աշխատում են և այլ երեխեքը զբաղվում են և այլ և այլ, այսպես։ Այսինքն չկա որևէ մի ոլորտ, որը ունի ինչ-որ դրական ցուցանիշներ և դրանից հետո պետք է շարունակել այդ ոլորտում նմանատիպ ձևով աշխատել, ես հորետես չեմ, պիսիմիստ չեմ, բայց իրատես եմ ես, երբ որ իրատեսոր եմ նայում, անկեղծ ասած այսպիսին է, այսինքն այն ներդրումը, որ մենք պետք է բոլորս միասին անենք, պատիկներով մեծ պետք է անենք, մեծ ժամանակ տրամադրենք քնելու հաշվում, որ կարողանանք կամը, լրիվ քայք, սա մի հիվանդ է, որի բոլոր օրգաններն են փչացած, հասկանում եք, ու փչացած շատ փչացած, սա սենսացիոն ձևով մենակ արտակարգ ռեժիմով, ձևով պետք է յուրահատուկ մեթոդիկաներով պետք է կարողանալ փրկել այս հիվանդը, նա համարյա մահացած է։ Ուրեմն ինձ ասեմ, բոլորը գրել են, խորհրդականներից մեկը մյուսը գրել են, որ պարոն Մաղաքյան, շնորհակալ ենք, ընդունվել է իրդություն, ձեզ գրավիրենք, առ այս պահը չի եղել, բայց ամենակարևորը, առաջարկություններից մեկը կներեք հեղինակը, ես եմ, բայց շատ ունիկալ է, պետք ասեմ նույնիսկ կարող է աշխարհում չլինի, ես ուզում եմ դա բարձրացնել, բյուջեն ոչ թե ինչ-որ թվերի մատրիցա է, այլ բյուջեն պետք է կազմի Մենդելեևի պարբերական աղյուսակի տրամաբանության, այդ առաջարկությունը ինչ է նշանակում, երկու բառով ասեմ, որտեղ քիմիկները ավելի լավ կհասկանան, հա, տեսեք ինչ է, ինչ են անում, բյուջեն, անցած տարվա բյուջեն վերցնում են, դա մատրիցա է, տողեր է, թվեր է, եղավ, հաստատվեց, գալիս այս տարվա բյուջեն, նախորդը դնում են, թիվ են ավելացնում մուտքեր, եսի պակասացնում են այսքան չիլնի, ծախսերը այսքան կրճատենք բան, և դառնում է մի հատ մեխանիկական աշխատանք, որ ամեն տարի նույնը անում է, չնայած 18 թվականից պետք լինի ծրագրային բյուջե, դա բարդ բան է, ես առաջարկում եմ, բյուջեն պետք է լինի մատրիցա, որտեղ բոլոր էլեմենտները, բոլոր տողերը իրար հետ կապված լինեն, ինչպես Մենդելեևի պարբերական աղյուսակը, հրաշքը ո՞րն էր այդ աղյուսակի, որ այսօր գիտությունը հասցրել է, ես քիմիկոս չեմ, բոլոր էլեմենտներ, բոլորը բոլորի հետ կապերի մեջ են, վալենտականության տարբեր բաներով ասենք, և իրար որոշում են, դրա ցնորքը հենց դա էր Մենդելեևի, որ շրջեց գիտությունը,
բոլոր բնակավարներ պետք է կամաց գնալ դրան եւ ուսումնասիրել, թե ինչքան նորից մի անգամից այդ կապերը չի լինի, իհարկե ես չեմ ասում, բայց կամաց պետք է կապեր, այ այս տողը պետք է կապված լինի վերջի տողի հետ, մեջտեղի տողի հետ, բոլորը իրար հետ, մեկը մյուսին որոշի, դա դառնում է համակարգ արդեն, եթե այդպես չի լինում, ասենք անիմաստ է դառնում։ Քան որ խոսեցի գիտությունից, ստացվեց այդպես, ինչ կարծեք մեր գիտության ոլորտի մասին։ Այս պահին որոշակի անձիկ, որոշակի փոքր լոկալ ուղություններ, դե հայերը խելոք են, չեմ ախ, աշխատում են խորացված, իսկ միջին իմաստով, ընդհանուր իմաստով, չէի ասի, թե դա սովետական գիտությանը մոտիկ է, արդեն շատ բաներ վերանում են ու բանը, նիս վերանում են այդ բառն օգտագործում, բայց առանձին լոկալ խմբեր կան, լոկալ կառույցներ գիտական, որոնք շատ ավելի ֆանտաստիկ, խորը արդյունավետ աշխատում են, բայց այդպես գնում է երևույթը նրան, որ կամաց դրանք, եթե մի քիչ ֆինանսները պակասեն, հա, որը իրանք են բերել, դրանք էլ կորցնեն, այստեղ էլ պետք է համակարգ լինի, հավատացնում եմ, մարդը ինքը համակարգ է, եթե մարդուն նայենք, շատ կենսաբանները նայեն անատոմիայի մասը, բժի, մարդ համակարգ, դա պատահական չէ, որ Տերը մեզ համակարգային ձևով է ստել, ամեն ինչ որոշում են համակարգերը, նույնիսկ ասեմ, եթե տանտիկինը տունը կահավորում է, դա համակարգ է, եւ սկսում է ճաշ պատրաստել, լվացքը, դա մի համակարգ է, փոքրիկ պարզ համակարգ, առանց համակարգ, մեքենան համակարգ է, այնպես որ առանց համակարգերի, միևնույն է, նույն է գիտությունը, չի լինելու ոչինչ։ Ուֆ, ամենածանրագույն հարցն է դա մեր երկրի համար այսօր ծառացած, անկեղծ ասած իմ միտումը այսպես է, ես դեմ չեմ խաղաղությանը, ես 100 երիտասարդ մատղաշ երեխաները, որ մահացան, դրանք մեր երեխաներն են, դա մենակ իրանց ծնողներին է չէ, ամեն երեխայի, ամեն մարդու կորուստ է, դա մի աշխարհի կորուստ է, ամեն մարդու, իրենցից էլ մահացան, նրանք էլ մարդ են, Տերն է երկնել բոլորին, չի կարելի այդպես նայել Թուրքիա էսի, ես ասեմ, կուզենայի խաղ լուծում գտնել, իսկ դրա պետք է նստել, մասնագետները նստեն, մեթոդոլոգիան էլ մշակեն, ցավոք առաջ ընկնելով ասեմ, նայելով Ալիևի քաղաքականությանը, նորից այդ թեմայով շատ բաներ եմ գրել, ես Թուրքիա, Ադրբեջան եւ այլն եւ այլը, անկեղծածած չեմ, մինչև 20,000 ընթերցում կա դրված է, այսինքն հետաքրքիր բան եմ գրել, որ այդ կարգի ընթերցում, ասեմ, Ալիևի տեսակից ելնելով, ինձ համար նա մի անկանխատեսելի Արարած է, ասենք Հեյդար Ալիևի եւ այլն, որ ուսումնասիրել, անկանխատեսելի անմարդկային թոններից, իսկապես նա մի ոչ կայացած, չնայած լավ կրթություն է ստացել, ՄԻՄՈ-ում դաս է տվել, ագա փոխսիրող, չեմ ուզում բարոյական, չեմ պատկերացնում դրա լուծումը, քանզի նա միայն ուզում է ամբողջ սայն գնալ, Արցախը ամբողջապես վերցնել առաջի ետապում, ինչ որ ունեցել է, ծայ, մինչև վերջի քարը, հետագայում երևի միտումներով դեպի Զանգեզուր բան, միգուցե միամիտ բան եմ ասում, բայց համարյա համոզված եմ դրա մեջ, այնպես որ չեմ տեսնում, եթե այստեղ Լևոն Տեր-Պետրոսյանը իշխանություններն ասում են, լավ, փուլային տարբերակով բերեք հանձնենք, լավ, գրավյալը հանձնենք, բայց շարունակություն կա նրան, ամիջապես ասելու է սասը, ու ստեղծելու է նույն վիճակը, նույն պատերազմական, նույն կախված վիճակը, բայց ինչ իմաստուն է, այդքանը տալիս են, պարզ է, պետք է լինի երաշխիք, կարգավիճակի դիմաց, կամ դրանով ավարտվում է, տարբեր ձևակերպումներ կա, երբեք նա Արցախին որևէ տիպի կարգավիճակ չի տա, լավագույն դեպքում կասի, մեծ լիազորություններով օդի մեջ բարել, ինչ է նշանակում, դու ասում ես մեծ լիազորություններով, բայց մարդկանց բռնանում, տեղանում, սպանում ես, ով է նայելու, Եվրոպան ինչ շատ խնդիրներ ունի, Ամերիկան, Ռուսաստանը, գիտեք, որ անդա չեն ընկնելու Արցախ խաղացնը, մեր ոնքի տեսանք չէ Բաքվի ջարդերը, մենք ենք միայն տուժելու, ես դրա լուծումը, լուծումը սա է, միշտ առաջարկել եմ, Հայաստանը այնքան պետք է հզորանա, հիմա կասեն ոնց, դա իր գործ, թող, որ կներեք մի հարվածով վեր դնի էլի սրան, եւ որ կարիք կա մտնելու, այն ժամանակ կար, Նախիջևանը պետք է վերցնենք, ընդուպ գնանք Բաքուն, կարող է միամիտ բաներ եմ ասում, բայց սա է լուծումը,
նրան նրանից փրկվելու միակ լուծումը նրան կուլ տալն է կամ այնքան պատրաստ լինել կուլ տալու որ չոքի ասի լավ վերջապես հասկացա միայն մնացած բաները իմ կարծիքով ոչ մի բան դրանք ժամանակավրե բաներն չեն աշխատում իսկ եթե անկար մայրերը Ղարաբաղի կարգավիճակ Արցախի կարգավիճակը ճանաչի դա երաշխիք է որ հետո ազնվաստ տարածքների ստանալուց հետո Եթե նույնիսկ կարգավիճակը անկախության իմաստով եք ասում։ Ես համոզված հայտարարում եմ, նա այսօր կճանաչի անկախությունը, նույնիսկ որոշ երկրներ։ Եվ վաղը տարածքները նույն ագրեսիան ավելի սարսափելի կանի։ Ես տեսեք ինչ վերնագիր եմ դրել։ Արցախը ադրբեջանական այս հրադադարից շատ վատ հոտ է գալիս, առավոտում տպված է։ Տես հրադադար էր եւ այլն։ Կարգավիճակը կտա հողերը հետ կտան այդ գրավը հետո նույն ինտենսիվությամբ կսկսի մնացած տարածքը իր համար կարևոր չի ոչ բարոյական քդի ոչ անկախություն բացարձակապես դա չի կասեցնում իր հետագա ընթացքը որը հրադադարը որ փուլը նկատի ունենք որ պատրոդեի կարած մեկ դակ հրադադարի ապրիլյան պատերազմից հետո երբ որ հրադադարը եղավ ապրիլից այս մինչև այսօր այս վարկյան եւ հետագա այդ փուլը նկատի այդ փուլը այսինքն ոչինչ չի վերջացել էլի այն որ ասում էին սենց եղավ ոչինչ ամեն վարկյան կարող է պայթի մանավանդ եթե ներքաղաքական վիճակը այստեղ լարվի դա ակնհայտ է մեծ խելք պետք չի ունենա ակնթարթորեն ամեն ինչից մաքսիմալ ձևով օգտվել են հա ասեմ ես ասացի որ ամեն ինչ հածանցվում է դրանից Այդ 90-ական թվականների ծանր վիճակը, որ այստեղ կար, որ Ռուսաստանում լիներ, կներեք, կպայթացնեին Ելցին։ Իրանց չի հետաքրքրում դա օբյեկտիվ պատերազմը։ Անկեղծ ասած ինձ թվաց, ինչքան ես զգացի, որ այսպես ասեմ, ինքը ոչ խոստացավ ամեն ինչ, այսպես։ Ասեց շատ կարևոր բան է, որի մասին ես շատ հաճախ մտածում եմ, ես շարունակելու եմ մտածել։ Ասեց միանշանակ կիսվում եմ ձեզ հետ, որ այո, ես էլ նույն կարծիքին եմ, որ ամեն ինչի գագաթը ինքերի ինքը դա է, որից, բայց երկիրը ծանր վիճակ պատերազմ, այսպես Ամերիկայից օրինակ բերես Թրամփից, որ ընդեղել էսպիսի բաներ կա, ասես պարոն նախագահ հասկանալի իդեալական ոչ մի բան չկա, միայն Քրիստոսն է իդեալական, հասկացան, բայց պետք է տեմպերը երևա, որ այս տարվա մեջ, այս համակարգերը այսպես եղան, կոռուպցիան այսքան նվազեց, այսպես եղավ, հաջորդ տարի այսպես, ասենք բարերով, ասի սա իմ խորհուրդն է, որպես հայ քաղաքացի, որ ամենամեծ ուշադրությունը դարձնեք գագաթին, որից հետո արդեն կարծում եմ կամաց աշճանաբար շատ բաներ կընկնեն իր տեղը, մարդը երբ որ անարդար բան է տեսնում, ամբողջ համակարգը իր մոտ խառնվում, չի դիմանում էլի այդ բանին, սա է խնդիրը. Առողջապահության մասին մայր օրենքը եղել է խորհրդային միությունում օրենք, բայց բժշկական սպասարկման դեղերի եւ այլ եւ այլ։ Ցավոք սրտի եկելա 4-րդ ընթերցում ու կանգնելա չգիտես ինչ պատճառներով։ Ինչ պատճառներով դա այնտեղ հարցեր կամ որ մարդիկ ուզում են, այստեղ էլ համակարգ չկա, էլի որ դա շարունակվի։ 4-րդ կարծեմ, 3-րդը եղավ, 4-րդ չի լինում սովորաբար տարան մարդիկ այդեղ բժշկական աշխարհը առողջապահ, ուզում է բաներ մտցնի, ում ոնց պետք է, ես այդպես չեմ ուզում փնում, այդպես եմ հասկացել, դա շատ արագ, դա 2004 թվին է գրվել այդ օրենք, Հայաստանը չի ունեցել մայր օրենք առողջ, ունեցել է տարբեր ոլորտ, ու այսօր 17 թիվն է, չի եղել, մասնակցել եմ կենսաթոշակային ապահովման, մասին օրենքին առաջի 97 թվին հետո անց այդտեղ աշխատանքի գնումների մասին օրենսդրությանը հա այդպես ասեմ ունեմ փորձ կարող եմ աշխատել բայց եթե դրանք իրենց արդիականությունը կորցնում են կամ այնպես ինչպես գրվել է աղավաղվում դարձնում են մեկ այլ բան կարծես մտածում ես ինչ իմաստուն է այսքան չարչարվել որովհետև ես մի բան հայտարարեմ
աշխարհում ամենադժվար բաներից մեկը, ոչ թե ես մասնակցել եմ դրա համար, պատվոգիր ունեմ եւ այլ, աշխարհում ամենաբարդ բաներից մեկը օրենք գրելն է, որտեւ կյանքը կառուցվում է դրա վրա։ Կյանքը ամբողջովին օրենսդիր դաշտում է, չէ՞, դրանք է ղեկավարում երկիր, շատ դժվար է։ Եղածնել եթե դժվարությամբ արվում է եւ փչացնում են, իսկ մեր պատգամավորներից, քանի որ ասել եք, հպանցիկ ասեմ, կազմը գիտեք բոլորս բոլոր, ով կարող է օրենք գրել, ասենք 130 միշտ կարող է 3 հոգի օրենք գրել, չեն կարողակի, դա շատ բարդ բան է, ինչպես ես չեմ կարող մարդ վիրահատել, ինչպես ես չեմ կարող բժիշկ դառնալ, շատ դժվար է, բայց բոլորը օրենսդիր, դա իրենց սուրբ ֆունկցիան է, դա էսպես պիլնի, փորձագետներ են բերում, նրանք էլ այլ երեխեք բան խելոք են գրում են, և այս ամենը չդառնում է համակարգված, ամեն ինչը պետք է լինի համակարգված, նույնիսկ տունը, տանկինը պետք է համակարգված, սիրուն գեղեցիկ ակուրատ լինի, բանը դասավորի էլի, որ մտնողը հիանա։ Պարոն Հովակյան, ինչպես եք պատկերացնում նոր ազգային ժողովը? Անկեղծ ասած կարծես ուրվագծվում է, ես կարծում եմ, ասենք, ես գուշակ չեմ, կմտնի հանրապետականը, բարգավաճը, ուրեմն դաշնակցությունը թողնելն ինձ կարող է մի քիչ բարեմ օգտագործում կմտցնեն, այդպես բան կլինի, նույնիսկ չի բացառվում ՀԱԿ ՀԺԿ-ն, նմանատիպ, քանի որ Ղարաբաղյան հարցում բավականին լավ ընդհանրություններ, համաձայնություններ կան, Ղարաբաղյան խաղաղության հարցում էլի, դե Լևոն Տեր-Պետրոսյանի ասածը համարյա կրկետ, ինչ որ ասում է Լևոն Տեր-Պետրոսյանը, ՀԱԿ-ը, նույն բանը այսօր ասում է գործող նախագահը, որ խաղաղություն հողերի հետ վերադարձի բաներով եւ երաշխիք եւ այլն, այդտեղ լրիվ 100%-ով համընկնում է իրենց տեսքը։ Չէ, հողերը հետ են վերադարձնում ու երաշխիք դրա դիմաց Ադրբեջանի կողմից, իրենք մտածում են, որ եթե այդ պայմանը բավարարի, ճիշտ է դա, բայց երաշխիք մի բան մոռանում է, որ չի լինի Ադրբեջանի կողմից, ասիկի եթե լինի էլ նույնիսկ անկախության ճանաչում, միևնույնը դա սուտ է։ Այո, այո, ինքն էլ է այդպես ասում, հա, համենայն դեպս Պետրոսի հետ հաղորդմանը հերթական անգամ լսեցի, ասում է, մենք չենք ասում գրավյալ տարածքները տալիս ենք, խաղ կարգավիճակի ճանաչում և խաղաղություն, դե ինքը համոզված է, որ Ալիևը իր խոսքը կպահի, բան, միջազգային հանրությունը կազդի բան, բայց ասենք ես որպես ոչ նախագահ երբևէ հասարակական բացարձակապես չեմ ընդունում դա, ուրիշ այդպես մնացածի հարցերը կարող է հայկական վերածնունդը ինչ-որ վերապահումներ կան, էլ չեմ տեսնում, որ ուժի կնիկ, ազատ դեմոկրատները, չէ, բացառում են, ոչ թե արժը, բացառում են, հա, օրոն նույնիսկ, ա, ներողություն, ելքը կարծում եմ մտնելու է, ու 7-ից 7 կամ ավելի տոկոսով, որտեղ շատ ճիշտ տարան իրեն ցենտրաշավը, շատ բարձր մակարդակի, իմ գնահատմամբ, բարձր ոչ թե ընդհանրապես պրոֆեսիոնալ, այլ այս ժամանակի ընթացքում, տվյալ իրավիճակում, ժամանակի շունչը ճիշտ զգացին և շատ լավ տարան իրենց քարոզարշավը, որոնք կարծում եմ ոչ ցավոք սրտի, ցավոք, որտեղ գործիչներ կան, պետական, բայց կարծում եմ ոչ։ Հա, պարոն Մաղաքյան, պաստորեն մի քանի օր մնաց ընդամենը, 2 օր և 2 օրից հետո արդեն տեսնենք ինչ զարգացումներ տեղի կունենան, ամեն դեպքում որն է ձեր խոսքը մեր ժողովրդին։ Ես կոչ եմ, և ընտրողներին, և ամբողջ ժողովրդին, այսքան որ խոսում ենք ժողովրդավարություն, ինչ են, բառը ասում է, չէ, ժողովուրդը բարում է, այս ամեն ինչի տերը պետք է հասկանանք, այդ ստրկամտություն, ժողովուրդն է իսկապես, ինքը լավ ցանեց, լավ է հնձելու, բոլորը տանը անտարբեր նստած, մեկ է ոչինչ չի լինի, մեկ է որոշված է ցուցակը, մեկ է այս երկրում բան չի փոխվի, դա հենց իշխանությունների ամենաձեռնտու բանն է, ցանկացած իշխանության, որ իրեն ազատ են պատասխանատվությունից, հա, ինքը ինչ ուզի անի, սիրելի ժողովուրդ, հասկացեք մեկ ընդ միշտ, ժամանակները փոխվել են, աշխարհը հարափոփող, արագ փոփոխվում է, մեր երկրի տերը
տեսական պոտենցիալի իմաստով մեր ժողովուրդն է, պարզապես ինքը հրաժարվում է դրանից, այդ ֆունկցիան նվիրում է իշխանություններին։ Կոչ եմ անում, հավատացեք, դա ձեր սեփականն է, Տեր կանգնեք և ամեն ինչ որոշեք դուք, սկսած ամենակարևորը որոշել հենց ընտրություններն է։ Ում եք ընտրում, սա ոչ թե ազգային ժողովի ընտրություն է, անկեղծ ասած, առաջին անգամ Հայաստանում կայանում են իշխանության ընտրություններ, այսինք ազգային ժողովի իշխանության մի մասն էր, քանի որ նախագահական ինստիտուտը վերանում է, արարողակարգային է դառնում, հա, սա ամբողջ իշխանության ընտրությունն է, աշխատեք ճիշտ ընտրել, ակտիվ անեք, կրկնում եմ, ասասվածներ կան, ինչ ցանեք, դա էլ հնձելու եք, չի կարելի, անտարբերությունը ամենամեծ ախտն է, ամենամեծ հիվանդությունն է, ամենավնասակար բանն է և մարդկության համար, և կյանքի համար, կոչ եմ անում բոլորիդ, գնացեք, ակտիվ, մի կաշարվեք, երբեք, մի վաճարեք ձեզ, ընտրեք ձեր երեխայի, ձեր թորների, ձեր երկրի ապագան, ինչքան ճիշտ ընտրենք, այնքան ուժեղ է լինելու երկիրը, և մենք դիմակայելու ենք այս սարսափելի մարտահրավերներին, մենք այսօր մենակ ենք, հասկացեք, մենակ աշխարհում, Ռուսաստանը ցույց տվեց, որ ճիշտ է քրիստոնյա ենք, այսպես դա դեռ քիչ են այդ կապերը, մենք միայնակ ենք, մենք Հայաստանում սփյուռքը մեր, աշխարհի դեմ Աստված մի առաջ պետք է պայքարենք, Թուրքիայի նման հրեշի, որ նա ծրագիր ունի, մեկ միասնական պետություն Հայաստանը կործան, նույնիսկ չեն թաքցնում, ասում են, մենք մի ելք ունենք, միասնականանանք, ուժեղանանք բոլոր բնակավարներում, երկիրը ուժեղացնենք, որ կարողանանք դիմակայել և հազարամյա այս պատմություն ունեցող երկիրը, որպեսզի թույլ տանք շարունակվի, ինչքան որ մարդկությունը կմնա, այլապես մենք հրեշավոր բանարած կլնենք, մենք մեղավոր կլնենք այն 100 հոգու հոգիների դիմաց, որոնք երկնքից նայում են մեզ, ու եթե մենք սխալ ենք թույլ տալի, ասում են ամոթ ձեզ, բա մենք մեր մատաղ կյանքը դրա համար դրեցինք, մի խոսքով կոչ եմ անում, նաև իմ ընտրատարածքի, միայն ընտրեք խելացիներին, մարդը հոտառություն ունի, դա զգացվում է, մարդուն ճանաչելը շատ դժվար է մեկ կողմից, բայց ամիջապես երևում այս մարդը անկեղծ է, ունակ է, թե չէ, ընտրեք խելացիներին առաջերտին, մտավորականներին առաջերտին, և դուք կունենաք լավ ազգային ժողով ի հնարավորին, աշճանական հաջորդ ազգային ժողով այդ սկզբունքով, ավելի լավը կլինի հաջորդը, և մենք վերջում կունենանք նորմալ ազգ։ Եթե այս մոտեցումը չունեցաք, հին մեթոդներով եղավ, ախպեր տղայական, թայֆայական, եսիմ ինչ, մենք մեծացնում ենք մեր գահավիժումը, երկրի գահավիժումը դեպի անդրադարձ։ Եթե հարցեր չունեն լրագրողները, շնորհակալություն եմ հայտնում ձեզ մեզ հյուրընկալելու համար, ձեզ հաջողություն ենք մաղթում, և հետընտրական զարգացումներից ելնելով, եթե պետք լինի, եթե հարկ լինի, մենք ևս մեկ անգամ կհանդիպենք, շատ շնորհակալ եմ։ Ես ևս շատ շնորհակալ եմ, որ հնարավորություն ստեղծեցիք, որպեսզի անմիջականորեն ասենք ժողովրդի հետ հաղորդակցվեի, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։